վհատվեք, սիրելի երիտասարդներ, ես էլ եմ բանակ ծառայել, դուք էլ բանակում պետք է ծառայեք, ձեր ծնողներն էլ են բանակ ծառայել։ Բանակ ծառայելը դա յուրաքանչյուրիս պարտականությունն է, ով պիտի պահի ձեր երկիրը, ով պիտի պահի ձեր երկրի սահմանները, եթե ոչ դուք։ Իսկ այդ հարուստների փչին ես ձեզ խոստանում եմ, որ անպայման կգնան և կծառայեն, անկախ նրանից իրենք այդ գումարը վճարել են, թե չեն վճարել։ Իրենց վճարած գումարը միգուցե հետ կվերադարձնի իրենց նայած ժամկետով, այսինքն քանի տարի անց է վճարում, բայց ինձ թվում է, ինձ չի ասել երկար տարի է, և այդ օրենքը չի հասցնի գործել։ Ամենայն դեպս իրենց գումարները հետ կվերադարձնի իրենց, և իրենք մի մարդու նման կգնան և կծառայեն, ինչպես դուք, չունևորները, գյուղացիների, այնպես էլ ունևորները։ Ուզում եմ ուղղեի հաճելի, այսպես ասած, ազգը սիրող, հողը սիրող երիտասարդներին, որ պիտի գնան, ուզում են գնան բանակ, և այն մարդկանց, ովքեր ծառայել են բանակում։ Այսքանը ձեզ, Վարդան Ղուկասյան։ Շնորհակալություն։